Դատախազությունը պահանջում է Սերժ Սարգսյանի եղբորորդուց Նարեկ Լյովայի Սարգսյանից եւ նրա կնոջից բռնագանձել 3 հողակտոր Արմավիրում, 1 առանձնատուն Կոտայքի մարզի Արզական գյուղում, հողամաս Դիլիջանում, մեքենա, 2 հողամաս Երևանի Ֆուչիկի փողոցում, նաեւ մոտ 3.5 միլիոն դոլար։ Դատարանը բավարարել է Պաշտպանության բանակի նախկին հրամանատար Միքայել Արզումանյանի կալանքը 2 ամսով երկարաձգելու միջնորդությունը։ Արզումանյանը ձերբակալվել էր 2020 թվականի հոկտեմբերի 30-ից նոյեմբերի 9-ը Շուշիի եւ Հարակից շրջանների պաշտպանության կազմակերպման ընթացքում պաշտոնեական ամպուտացիա կատարելու մեղադրանքով, ինչն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ 3 լիճկ գյուղի տներից մեկում հայտնաբերվել է բնակավայրի վարչական ղեկավար 66-ամյա Հայկ Հոխիկյանի մարմինը։ Պարզվել է, որ նա հանկարծամահ է եղել։ Դատաբժշկի նախնական եզրակացությամբ մարմնի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ 3 ժամը 17:15-ի սահմանում Կոտայքի մարզի բնակիչ 45-ամյա Կարեն Ղազախյանը Range Rover-ով Սարկավակի փողոցում վրաերթի է ենթարկել 13-ամյա տղայի։ Վերջինը շպրտվել է ու կրկնակի վրաերթի ենթարկվել ավտոբուսի կողմից։ Երեխան տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Range Rover-ը պատկանում է հայտնի գործարար Շշի Մելոմականվամ Մելիք Մանուկյանին։ Փետրվարի լույս 25-ի գիշերը Կապան բժշկական կենտրոն բուժօգնության տեղափոխված հիվանդներից մեկի հարազատները հիվանդանոցի ընդունարանում հարվածել են հերթապահ բժշկին և շտապօգնության մեքենայի վարորդին։ Խուլիգանությունը կատարած կապանցի 31 և 30-ամյա երիտասարդները հայտնաբերվել են։ Փետրվարի 27-ին ոստիկանության Մասիսի բաժին հիվանդանոցից հաղորդում էր ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած վերքով բուժօգնության է դիմել Նորամարգի 34-ամյա մի բնակիչ։ Պարզվել է, որ ժամը 18:30-ի սահմանում հիվանդանոց տեղափոխված տղամարդը գյուղի ակումբի մոտ անձնական հարցի շուրջ վիճաբանել է 36-ամյա համագյուղացու հետ։ Այդ ընթացքում էլ 36-ամյա տղամարդը դանակահարել է նրան։ Չարագործը ձերբակալվել է, անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է հանցագործության գործիք դանակը։ Ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության քաղաքացիական աշխատակից հրաձիգը կասկածվում է Գյումրու Կոնվերսբանկի մասնաճյուղից գումար հափշտակելու մեջ։ Ինկասացիայի կողմից բանկին գումար փոխանցելուց հետո հաշվել են, որ 1 միլիոն 100 հազար դրամ պակաս է։ Տեսախցիկների զննությունից հետո ոստիկանությունը հիմնավոր կասկած է ունեցել աշխատակցի նկատմամբ, վերջինը հրավիրվել է ոստիկանություն։ Փետրվարի 19-ին ժամը 13:50-ի սահմանում կինը օպերայի տարածքից նստել է ավտոբուս և իջել Դալմա առևտրի կենտրոնի մոտ, այնուհետև նկատել է, որ պայուսակից բացակայում է դրամապանակը 70 000 դրամով, նույնականացման և բանկային քարտերով։ Հանցագործությունը կատարած անձին հայտնաբերվել են և ձերբակալվել, անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է հափշտակված գումարը։ Դատարանը մերժել է 32-ամյա տղամարդկանցից մեկին կալանավորելու միջնորդությունը։ Փետրվարի 26-ին 6 ամսական մահացած աղջիկ է տեղափոխվել Տաշիր բժշկական կենտրոն, դատաբժշկի նախնական եզրակացությամբ դիակի վրա բռնության հետքեր չեն հայտնաբերվել։ Զվարթնոց օդանավակայանում բերման է ենթարկվել Նիկիտա Կամենսկին, որը դեկտեմբերից Մոսկվայում հակապատերազմական գրաֆիտիների գործով հետախուզման մեջ էր։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքնության և Օպերատիվ Հետախուզության Վարչությունը շարունակում է հարկային իրավախախտումների և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարը, հսկողություն իրականացնելով գործունեության բոլոր ոլորտների նկատմամբ։ Ազգային Անվտանգության Ծառայությունից Պետական Եկամուտների Կոմիտե օպերատիվ տվյալներ էին ստացվել այն մասին, որ Երևանում կազմակերպվում է կեղծ ակցիզային դրոշմանիշներով դրոշմավորված կեղծ ուղիների և կոնյակների արտադրություն, և այդ ալկոհոլային խմիչքներն իրացվում են Հայաստանի Հանրապետության տարբեր մարզերում։ Ստացված տվյալներն իրացնելու նպատակով Պետական Եկամուտների Կոմիտեի Հետաքննության և Օպերատիվ Հետախուզության Վարչության աշխատակիցների կողմից մշակվեց ու ձեռնարկվեց համալի լայնացավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ։ Արդյունքում պարզվեց հնարավոր կեղծ ալկոհոլային խմիչքների արտադրամասի ստույգ գտնվելու վայրը, որից հետո տվյալ տարածքը վարչության աշխատակիցները վերցրին օպերատիվ հսկողության տակ։ Միջոցառումների ընթացքում վարչության աշխատակիցները գնահատելով իրավիճակը, մտածածին և ճշմարտանման տեղեկությունների օգտագործման միջոցով հանկարծակի եղանակով մուտք են գործել տարածք, որի արդյունքում շինության նկուղային հարկում հայտնաբերվել է ալկոհոլային խմիչքների փոխարկված արտադրամաս, որտեղ այդ պահին աշխատել է 6 աշխատակից։ Պարզվել է, որ գործունեությունը կազմակերպած անհատ ձեռնարկատերը առանց ծանուցման զբաղվել է ծանուցման ենթակա գործունեությամբ, արտադրել է ալկոհոլային խմիչքներ, ինչպես նաև նշված գործունեությունը կազմակերպելու համար և իրացնելու նպատակով ձեռք է բերել, պահել և օգտագործել Հայաստանի Հանրապետության
Արցախի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության կերտ ակտիվային դրոշման շեֆ։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանանգությունների քնության գլխավոր վարչությունում նույն օրը ծանուցման ենթակա գործունեությունն առանց ծանուցման իրականացնելու միաժամանակ իրացման նպատակով կերտ ակտիվային դրոշման շեֆ ձեռք բերելու կամ օգտագործելու համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Նախաքննության շրջանակում քննիչի կայացած որոշման համաձայն հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչության եւ քնչական կոմիտեի տնտեսական հանցագործությունների եւ մաքսանանգությունների քննության գլխավոր վարչության աշխատակիցների մասնակցությամբ կատարվել է դեպքի վայրի սկզբնական զոնություն։ Հայտնաբերված կոնյակի եւ օղու պատրաստման ու իրացման համար նախատեսված պարագաները արգրավել են։ Հայտնաբերվել են կեղծ ակտիզային դրոշմանիշներով դրոշմավորված եւ պիտակավորված տարբեր անվանումներով 446 շիշ կոնյակ եւ 4949 շիշ օղի, պոլիէթիլենային տակառներով 200-ից 200 լիտր տարողության 13 էթիլ սպիրտ, պոլիէթիլենային տարաներով 10-ից 20 լիտր տարողության կոնյակ, տարբեր ապրանքանիշի պիտակներ, խցաններ, շշեր, ինչպես նաեւ ալկոհոլային խմիչքներ արտադրելու եւ շշալցնելու համար անհրաժեշտ սարքավորումներ։ Հետական եկամուտների կոմիտեի հետաքննության եւ օպերատիվ հետախուզության վարչությունը հետեւական է լինելու նման արատավոր երևույթների, այդ թվում ակտիզային դրոշմանիշերի կիրառման օրինականությունը պարզելու հարցում, հիշեցնելով, որ օրինախախտները կենթարկվեն պատասխանատվության օրենքի ողջ խստությամբ։ Միջոցառումներ են ձեռնարկվում պետությանը պատճառված վնասի վերջնական չափը հստակեցնելու համար։ Նախնական տվյալներով պետությանը պատճառվել է առանձնապես խոշոր չափի 15 միլիոն դրամի վնաս։ Միաժամանակ անհատ ձեռնարկատիրոջ նկատմամբ վարչական պատասխանատվություն կիրառելու նպատակով այժմ տարվում են համապատասխան աշխատանքներ։ Հնարավոր տուգանքի չափը կկազմի 165 միլիոն դրամ։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսակության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժին։ Օրերս Աշոցքի բաժնի համայնքային ոստիկանները տեղեկություններ էին ստացել, որ Շիրակի մարզի մի բնակչուհի իր հետ փաստացի ամուսնական հարաբերությունների մեջ գտնվող տղամարդու դրդմամբ գումարի դիմաց սեռական հարաբերություն է ունեցել։ Տեղեկությունների հավաստիությունը պարզելու ուղղությամբ Աշոցքի ոստիկանները միջոցառումներ ձեռնարկեցին։ Նախնական տվյալներով կատարվել էր հետևյալը. 19-ամյա կինը 34-ամյա ամուսնու հետ, որը Գյումրի քաղաքի բնակիչ է, անցյալ տարվա հոկտեմբերին այցելել էր Արմավիրի մարզում բնակվող իրենց ծանոթին եւ գիշերել նրա տանը։ Ամուսինը իրենց հյուրընկալած տղամարդուն առաջարկել էր գումարի դիմաց սեռական հարաբերություն ունենալ իր կնոջ հետ, ասելով, որ իրենց փող է պետք, որ Գյումրի վերադառնան։ Արմավիրի մարզի բնակիչը սեռական հարաբերություններ ունեցել 19-ամյա աղջկա հետ։ Կատարվածից հետո վերջինս ամուսնուց բաժանվել էր։ Կնոջից հաղորդում է ընդունվել, դեպքի վերաբերյալ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վաղարշապատի քնչական բաժին, նախաձեռնվել է քրեական վարույթ սեքսուալ բնույթի գործողություններին հարկադրելու հատկանիշներով։ Աշոցքի բաժնի տարբեր ստորաբաժանումների, այդ թվում անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման խմբի ծառայողները Ախուրյանի բաժնի գործընկերների հետ օրեր տևած համագործակցված միջոցառումների արդյունքում 34-ամյա տղամարդուն հայտնաբերեցին ու ներկայացրին քնչական մարմնին։ Նա կալանավորվել եւ տեղափոխվել է քրեակատարողական հիմնարկ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի 26-ին կեսգիշերին մոտ առաջին համալսարանական հիվանդանոցից ոստիկանության կենտրոնական բաժին հաղորդում էր ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած վերքով բուժօգնության է դիմել 36-ամյա մի երևանցի։ Կենտրոնական բաժնից քրեական հետախույզները մեկնեցին բուժհաստատություն։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում նրանք պարզեցին, որ նույն օրը Մայրաքաղաքի հյուսիսային պողոտայում գործող ժամանցի վայրերից մեկում միջադեպ էր եղել։ Մասնավորապես 19-ամյա մի երիտասարդ ակումբում ատրճանակով կրակել էր։ Ակումբի մենեջերը միջամտել էր, վեճեր սկսվել, այդ ընթացքում էլ ատրճանակով կրակած երիտասարդը դանակով խփել էր մենեջերին։ Ժամեր անց նա հայտնաբերվեց ու ձերբակալվեց։ Երիտասարդի մոտ ատրճանակ ու ծալովի դանակ կա։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվածը եւ դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են տարածքային քնչական բաժին, հանգամանքները քննությամբ պարզվում են։
Փետրվարի 27-ին Շիրակի մարզի բարեկները աչալուրջ ծառայության արդյունքում բացահայտել են ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը։ Երեկոյան 10-ի սահմաններում նրանք Գյումրիի Երևանյան խճուղում նկատել են, որ մի տղամարդ երկաթուղու գծանցի մոտ փաթեթներ է տեղադրում։ Նրանից քիչ հեռու էլ BMW մակնիշի ավտոմեքենա է կայանված։ Վարորդը, որը Ախուրյան գյուղի բնակիչ 27-ամյա երիտասարդ էր, տեսնելով բարեկներին, գցել էր կպչուն ժապավենով մի փաթեթ։ Նաև Գյումրիի բնակիչ նախկինում դատված 30-ամյա ուղևորը, որը փաթեթ Տեղադրողներ ձերբակալվել և տեղափոխվել են Գումայրիի բաժին։ Երևանյան խճուղում կատարված զննությամբ իրավապահները հայտնաբերեցին կշերք և մարիխուանայի նմանվող զանգվածներով 16 փաթեթ։ Բացի այդ, պահպանվող հատուկ տարածք տեղափոխված BMW-ի սրահում հայտնաբերվեցին մարիխուանայի նմանվող զանգվածներով մի քանի տասնյակ փաթեթներ։ Ձերբակալվածները ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Փետրվարի լույս 24-ի գիշերը ժամը 1-ին Լոռու մարզի բարեկները Վանաձորի Անտոն Քոչինյանի անվան հրապարակի մոտակայքում ստուգման նպատակով կանգնեցրել են մի ավտոմեքենա։ Բարեկները վարորդին առաջարկել են բացել պարանոցին գցած պայուսակը, սակայն նա փախել է։ Նրանք հետապնդել, ձերբակալել և մեքենայով հանդերձ ոստիկանության բազումի բաժին են տեղափոխել վարորդին։ Հուզարկությամբ Վանաձորցի 32-ամյա տղամարդու պայուսակում հայտնաբերվել է գաղտնի փականով դանակ, մակարով ատրճանակ, դիսկավորված 9 մմ տրամաչ չափի 8 փամփուշտով, ծխախոտի տուփ, որի մեջ կաթուցիչով և փաթեթով մարիխուանայի նմանվող զանգվածներ կային։ Բացի այդ, դանակ կար նաև նրա գոտկատեղին։ Դեպքի արդիվ նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Ոստիկանության ստորաբաժանումները մեկ օրում բացահայտել են հանցագործության 61 դեպք, որոնցից մեկը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկայացել 2-ը։ Անցած մեկ օրում արձանագրվել է 3 պատահար, 6 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։